Աստծո խաղաղությունը բոլորիս հետ լինի, փառք Տիրոջը, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Տերը օրհնի մեզ, որ մենք այսօր Տիրոջ ներկայությունից շնորհք վերցրած գնանք մեր տները։ Նվերներ ձերի, որ Տերը բերել է եւ ուզում է որսի մենք ունենանք։ Ես այսօրվա թեման, որ ուզում եմ ձեզ հետ խոսեմ, այսպես եմ վերնագրել աչառության չարիքները կամ խտրականության չարիքները։ Իհարկե աչառություն բառը մի փոքր ավելի հնից եկող օգտագործվող բառն է, դրա հոմանիշ բառը, որ ավելի այսօր գործածական է ու հասկանալի է, ինչ որտեղ մեզ դա ջոկողություն, ասենց ասած դնելն է կամ աչառություն անել, դա նշանակում է ջոկողություն դնել կամ խտրականություն դնել, այսպես կարելի ասել։ Մենք տեսնում ենք, որ մարդկանց մեջ այսպիսի բաներ, այսպիսի երևույթ դրսևորվում է։ Ինչ-ինչ պատճառներով, ինչ որ հիմք ընդունելով մարդիկ կարող են մարդկանց վերաբերվել տարբեր կերպ, դնելով ջոկողություն։ Օրինակ դա որպես այդպիսի հիմք կարա լինի, օրինակ ազգային պատկանելությունը, չէ՞։ Տեսնում ես, որևէ ազգին պատկանալը ոմանց աչքին շատ բարձր է երևում, իսկ մյուսները, որ այդ ազգին չեն, ավելի, ասենց ասած, անարգված են կամ նրան հավասար չեն, լավ այդպես ասեմ։ Կամ հակառակը, որևէ ազգին պատկանելությունը մարդկանց աչքին նսեմություն է, այդպիսի ազգի ներկայացուցիչը իրանց մոտ անարգված է։ Իրանք չեն կարող հավասար պատիվը, հարգանքը, մոտեցումը ցուցաբերել, ինչպես մյուս ազգին կամ ինչպես իր ազգի ներկայացուցիչին։ Կամ կարող է դա ազգային չլինի, կարող է դա տոհմային լինի, ցեղային լինի, այս ինչ տոհմից է, այս ինչ մարդը, այս ինչ ցեղից է, կարող է դրա պատճառով նսեմ դարձնեն, անարգեն ու անպատվեն, կարող է դրա պատճառով հատուկ պատվի արժանացնեն, բարձրացնեն, որ չեն տա մեկ ուրիշ ցեղի ներկայացին կամ տոհմի։ Մենք այսինչ տոհմից ենք, ոմանք ասում են, եւ հենց դրա պատճառով իրենց ավելին են տեսնում ու բարձր են տեսնում եւ իրենց հավասար չեն տեսնում շատ-շատերին, այլ իրենցից ցածրացած են տեսնում։ Եվ հետաբար շատ հարցերում իրանց վերաբերմունքի մեջ դա արտահայտվում է։ Կամ կարող է դա լինել ոչ թե այդպիսի պատկանելություն, այլ օրինակի համար հարուստ ու աղքատի հարցը, չէ՞։ Սուրբ Գիրքն էլ է ասում, որ իրոք հարուստի բարեկամները շատ են, աղքատինը չկան, քիչ են։ Այսինքն հասկանում ես, որ իրանք բարեկամություն են ստեղծում այդ մարդու հետ, հարուստի հետ, ոչ թե մարդկային արժանինքների պատճառով, այլ իր հարստության պատճառով։ Դա մայր շատ են։ Մյուսին չեն բարեկամանում, որովհետև աղքատ է։ Կամ կիրթ կամ անկիրթ, կրթված, ասենք իմաստուն մեկը, եւ տարբեր բաներ կա։ Կարող է մեկ անգամ տեսքի հետ կապված ջոկողություն դնեսի սիրուն է, սիմպաթիաս բռնում է։ Չէ՞, դες բաներ են անում։ Ու հատուկ վերաբերմունք են ցույց տալիս։ Մեկ էլ ասում են, սրա հետ էլ սիմպաթիաս հեշտ չի բռնում, բանը։ Ու դա մեզ էս մարդը ինչ անի չանի, էս մարդու աշկից ընկած է։ Չի կարում նրա հաճության արժանանալ, սիմպաթիաս հեշտ չի բռնում։ Այսինքն ջոկողության պատճառներ են սրանք, էլի, որ ջոկողություն է դրվում մարդկային եւ այդ վերաբերմունքը տեսնում ես փոփոխվող է, տարբեր է, եւ սա հենց կոչվում է, ինչպես ասեցինք, աչառություն։ Էլի իհարկե բաներ կան։ Պաշտոնի, դիրքի հարցը, չէ՞, ազդում է մարդու վրա եւ այլ եւ այլն։ Եվ ես կուզեմ սրա չարիքների մասին խոսել հենց կապված մարդու ապաշխարության հետ։ Եթե մարդը այս բանի մեջ է, ինչպես սա կարող է ազդել նրա ապաշխարության վրա։ Եվ ինչպես կարող է սա, ինչ հետևանք կարող է թողել նրան կյանքի վրա Աստծուն ծառայելու կամ Աստծուն հնազանդվելու հարցում։ Իհարկե բնականաբար միշտ բացասական։ Սա իրոք մարդու համար չարիք է դառնում։ Ես կուզեմ մի հատված հիշեցնեմ Սուրբ Գրքից, Ղուկաս ավետարան 3-րդ գլուխ 7-ից 14 հատվածը։ Խոսքը 3-րդ գլխի սկզբում խոսվում է, ավետարանիչը ներկայացնում է Հովանես Մկրտչի, Աստծուց ուղարկված ծառայի
գործնեության սկիզբը, թե նա որ սկսեց գործել ինչ էր կատարում։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ նա մարդկանց մղում էր ապաշխարության եւ որպես Աստծուն ընդունելու վկայություն, դավանություն նաեւ ջրով էր մկրտում։ Մարդիկ, որոնք հոժարվել են թողնել մեղքը, մեղքի կյանքը, ապաշխարել այսինքն եւ դառնալ Աստծուն, Աստծո կամքին, Աստծո ուզածին։ Եվ մարդիկ, որոնք կարիք ունեին, որ իրենց մեղքերը թողնվեր, սրբվեր եւ դրա համար սպասում ունեին, որ Մեսիան կգա եւ այդ բանը կանի իրենց համար։ Եվ Հովհաննեսը հենց այդ էր անում, որ մարդիկ Մեսիայի գալուստին պատրաստություն ունենան, կարիք ունենան Մեսիայի, Քրիստոսի կարիք ունենան, նրան, ով կարող է իրենց մեղքերը վերցնել, Աստծո գառի։ Եվ կարդամ այդ հատվածը։ Եվ այն ժողովուրդներին, որ դուրս եկած էին նրանից մկրտվելու, ասեց, այսինքն Հովհաննես մկրտչից մկրտվելու մասնախոսքը. Իժերի զավակներ, ով սովորեցրեց ձեզ փախչել այն գալու բարկությունիցը։ Արդ ապաշխարության արժանի պտուղ արեք եւ մի ասեք, սկսեք ասել ձեր միջում, մենք Աբրահամին ունենք հայր, որովհետեւ ասում եմ ձեզ, թե Աստված կարող է այս քարերիցը որդիներ հանել Աբրահամի համար։ Բայց արդեն կացինն է ծառերի արմատի մոտ դրած է։ Արդ ամեն ծառ, որ բարի պտուղ չի բերում, կկտրվի եւ կրակի մեջ կգցվի։ Եվ ժողովուրդը նրան հարցնում էին ու ասում. Ապա ինչ անենք։ Եվ նա պատասխանեց ու ասեց նրանց. Նա որ երկու հանդերձ ունի, թող մինը չունեցողին տա։ Նա էլ որ կերակուր ունի, թող նույնպես անե։ Եվ մաքսավորներն էլ եկան մկրտվելու եւ նրան ասեցին. Վարդապետ, ինչ անենք։ Նա էլ ասաց նրանց. ձեր հրամայածիցը ավելի պահանջելով ոչ մի բան մի առեք։ Եվ զինվորներն էլ հարցնում էին նրան ու ասում. ապա մենք ինչ անենք։ Նրանց էլ ասեց. ոչ մեկին մի հարստահարեք, ոչ էլ զրպարտություն արեք, եւ ձեր թոշակովը բավականացեք։ Ուրեմն տեսնում եք, Հովհաննես մկրտիչը կատարում էր իր գործը Աստծո առաջին, մարդկանց մկրտելով, ինչպես ասեցի, եւ ասում է, տեսնում ենք, կար խոսք, որ ընդհանուր ժողովրդին ասեց եւ կար խոսք նաեւ, որ առանձնահատուկ ոմանց, ասենք զինվորներին իրենց ապաշխարության քայլերը ցույց տվեց, մաքսավորներին իրենց ապաշխարության քայլերը եւ այլը։ Այսինքն ապաշխարության պտուղ, այսինքն մարդը, որ իրոք դարել է Աստծուն, թողել է իր հին կյանքը, թողել է իր չար ընթացքը, մեղավոր ընթացքը, դա կյանքով պետք է երևնա եւ դա կոչվում է ապաշխարության պտուղ։ Պիտի երևա, որ այս մարդը իրոք այն ինչ որ այն չարությունները, որ անում էր, այլևս այդ ճանապարհների մեջ չի։ Ետ է դարել, թողել է, հրաժարվել է եւ աշխատում է, որպեսզի ապրի ճիշտ Աստծո կամքով։ Եվ մարդիկ իրենց կյանքում, ասենց ասեմ, լուրջ ամեն մեկը յուրահատուկ ձևով լուրջ իրեն կապող մեղքեր ունի, որ ոնց որ ասած դրանցից ազատվելը շատ դժվար է, իրենց համար դժվար է, որովհետև դրանք իրենց համար գուցե այդ գործողությունները, որտեղ մեղքը դա անիրավ, անօրեն արարք է, այդ գործողությունները, այդ արարքները իրենց համար գուցե եկամուտի աղբյուր են, դրանով ապրում են։ Ոմանցը, ասենք, էդի հաճելի է, սիրելի է, ոմանց մեջ էլ դա, ասենց ասած, ավանդաբար, հայրերից, իր մեծերից նստած մի բան է, հաստատված մի բան է, որպես թե ճշմարտություն ասեմ, թանկ բան իրանք բռնած այտենց ապրել են, բայց հիմա եկել է պահը, որ Տերը ցույց է տալիս, որ դրանից ապաշխարի մարդը։ Ճիշտ է, կա ընդհանուր Աստծուց պահանջ, բայց երբ է երևում ավելի մարդու մոտ, որ մարդը ապաշխարում է, երբ որ այն հարցերը, որ հատկապես իր համար շատ լուրջ է եղել, դրանով կապված է եղել իր սիրտը, սիրել է էդի, թանկ է իր համար, երբ որ այդ հարցերում է ինքը թողնում։ Մարդը կարա թեթև-մեթև ինչ-որ հարցերում օրինակի համար իր քայլերը կատարի, բայց շատ ավելի լուրջ հարցերում, որ էդի իր կապանքն է, ինքը դրանով կապված է, էդի չթողնի։ Այն թեթև-մեթևներով մտածի, դե ես էսա ապաշխարել եմ, ես եմ փոխել եմ, այնա փոխվել իմ կյանքում։ Տեսնում եք, երբ որ օրինակ զինվորը հարցրեց Հովհաննես Մկրտչին, մենք ինչ անենք, ինքը մատը դրեց, կարելի ասել Հովհաննես Մկրտչը մատը դրեց հենց այդ դժվար տեղի վրա,
քո դժվար պահը էս է, եթե դու էս անես, ուրեմն ես ցուցատարես, որ իրոք դու ապաշխարում ես։ Եվ զինվորների մոտ հիմնական խնդիրը կներեք հիմնական խնդիրը, որ նայում ենք, իրան ինչ ասեց նրանց էլ ասեց, ոչ մեկի չհարստահարեք, զրպարտություն չանեք, ձեր թոշակով բավարարեք։ Այսինքն կարելի ասել սրանք ոստիկաններն էին, էլի զինվորներ հենց այնպես չի, որ կարան գործ սարքեն մարդու գլխին, չէ, որ փող փոկեն։ Ասեց ոչ մեկի ունեցածը չապշտակեք, ոնց որ այդ գործը չանեք, ինչ տված է, այդ էլ բավարարեք։ Եթե էսի ոնց որ սրա մեջ հոժարվեցին, ապա իրոք տեսանք փոխվեցն հասկանանք, որ սրանք իրոք լուրջ Քրիստոսին ընդունած մարդ են, որ այս լուրջ հարցում ասենք ետ դառան դեպի Աստված։ Մաքսավորներին ինչ ասեց, ավել բան մի արեք։ Մաքսը ասենք, որ պիտի մուծվեր, իրանք ավելին էին, դորթուբեշ էին, ոնց որ ասում են, հաշվում մարդկանց վրա, եւ այդ ավելցուկը իրանք են թալանում էին մարդկանց, այդ մաքսավորները։ Եվ այլը, այսինքն այդ խնդիրները կա, բայց հետաքրքիր է, որ երբ որ Հովհաննես Մկրտչը խոսեց ժողովրդի հետ, այսպիսի բան ասեց, ես հիշեցնեմ նորից, իժերի զավակներով սովորեցրեց ձեզ փախչելու գալու բարկությունից, արդ ապաշխարության արժանի պտուղներ արեք ու մի ասեք ձեր միջումը մենք Աբրահամին ունենք հայր, որովհետև ասում եմ, թե Աստված կարող է այս քարերից էլ որդիներ հանել Աբրահամի համար։ Սրա, այսինքն ժողովրդի հետ կապված էլ էս ասեց։ Դուք ձեր սրտում ասում եք, մենք Աբրահամի որդիներ ենք, մենք Աբրահամին հայր ունենք, հայրն է մեր, այսինքն իրանք հենց Աբրահամի հետ կապված լինելով սերնդաբանությունով, ծագումնաբանությունով իրանց բարձր են տեսնում, իրանց հատուկ էին տեսնում, մենք Աբրահամի ժողովուրդ ենք, մենք հատուկ ենք, մենք առանձնահատուկ ենք, մենք մնացած ազգերի նման չենք, մենք մնացած ժողովուրդներից բարձր ենք, առավել ենք, ավելի ընդունված ենք, որովհետև Աբրահամի որդի ենք, որովհետև Աբրահամի սերունդից ենք։ Ահա աչառության մի, ոնց որ ասած, դրվագ, որը խանգարում էր այս մարդկանց ապաշխարությանը։ Քանի մարդը այսպես մտածի, որ ինքը հատուկ է, առանձնահատուկ է, մնացածներից ավելին է ու առավել, այսպիսի գնահատական տա, ինքը չի կարող ապաշխարել, որովհետև հենց տեսակ Հովհաննես Մկրտչը, հենց սրա վրա կանգ առավ, տեսնում ենք, հասկանում ես, այն մնացած տեղերում, հենց կանգ էր առնում այն կետերի վրա, որոնք արգելք էին, դրանք պիտի վերցվեր, դրանց հարցել, սրանց արգելքը սա էր։ Ու ես տեսել եմ իրոք մարդիկ, որ ինչ-որ պատճառով հենց իրենց առանձնահատուկ են համարում, բարձրացնում են մնացածների վրայից և իբր թե ապաշխարում են, բայց իրենց ամբողջ կյանքում, ամբողջ ընթացքում իրանց այդ մեղանչելը այդ պատճառով միշտ մնում է։ Հիշեք Տիրոջ պատվիրանը, սիրիր քո ընկերոջը, ինչպես քո անձը, չէ՞։ Ուշադրություն դարձնում եք, քո անձի պես սիրի քո ընկերոջը։ Եթե սենց ասեմ, ես այդ խտրականության մեջ եմ, այդ ջոկողության մեջ եմ, եթե ես ինձ բարձր եմ գնահատում ու բարձր դիրքի մեջ եմ դնում, քան որևէ մեկ ուրիշին, ես երբեք չեմ կարա իմ անձի պես իրան սիրեմ, որտեղ իրան իմ անձին հավասար չեմ համարում, իրան ցածր եմ համարում։ Եթե ես մի բան մտածում եմ, ինձ հասանելի է, ես արժանի եմ, ինձ պետք է, ինձ կարելի է, ես իրան ասում եմ, չէ, իրան չի հասնում, ինքը չկա այդքան, չէ՞ այդպես կմտածեմ։ Եվ պատահական չի, ես ձեզ ասեմ, որ հրյաների մեջ ապաշխարություն տարիներով չկա։ Իհարկե պատճառներից մեկը էս է նաև, որ Հիսուսին դրեցին, խաչեցին իրանք, բայց համենայն դեպս հետագայում տեսնում ես, եկեղեցի հաստատվեց Երուսաղեմում, չէ՞, Սուրբ Գիրքը ասում է, առաքյալներն էլ առաջնորդում են, բայց շատ քիչ ժամանակ հետո այդ եկեղեցին վերացավ։ Խի, որովհետև իրանք վերադարձան հենց այդ աչառության մտքին, գաղափարին, անգամ Քրիստոսի եկեղեցին, որ Քրիստոսի եկեղեցին, նրանց մեջ այդ վարակը մտավ, այդ, այսպես ասած, խմորը մտավ եւ խմորեց ամբողջ զանգվածը, վարակեց անգամ քրիստոնյանեն եւ իրանք ավելին իրանց տեսնում են Աբրահամի որդի, հատուկ ազգ, Աստծուց հատուկ ընդունելու, հատուկ կարգավիճակի մեջ գտնվող այդպիսին են տեսնում եւ սրանով գիտեք ինչ էր կատարում, անարգվում էր Քրիստոսի կատարած գործը։ Ուշադրություն դասեք, Աստված բոլոր ազգերի համար, բոլոր ժողովուրդների համար
նույն գործով է փրկությունը հաստատում։ Եթե առանձնահատուկներ լինեին կամ մարդկանց խմբեր առանձնահատուկներ լինեն, ազգեր թեկուզ չլինի ինչ որ խմբեր, օրինակ իմաստուններին հատուկ վերաբերմունք ցույց տար, ուժեղներին հատուկ վերաբերմունք կամ ասենց ասած պաշտոն ունեցողներ մեկ ուրիշ, հետաբար փրկության բաներն էլ տարբեր պիտի լինեին։ Բայց այն, որ Աստված բոլորի համար մեկ գին սահմանեց ու դա շատ թանկ գին էր, մեծ գին է, բարձր անսահման գին է, Հիսուս Քրիստոսին իր որդուն տվեց, որպեսզի մենք փրկվենք, նշանակում է բոլորն էլ հավասար, բոլոր մարդիկ անկախ իրանց սոցիալական վիճակից, իրանց կրթությունից, իրանց ազգային տոհմային պատկանելությունից բոլորն էլ շատ բարձր են եւ հավասար բարձր են Աստծո աչքի առաջին։ Որ շատ ունեք դասնում Աստված երբեք չի բանարը առանձնացրել մարդկանց խմբերի համար, ասենք որևէ հարց։ Եթե պահանջ կա, ասում է ամեն մարդ, չի ասում այս մարդիկ սենց, այն մարդիկ էլ նենց, այս ազգի մարդիկ սենց, այս ազգի մարդիկ սենց, կրթվածները սենց, չկրթվածները այսպես։ Չի առանձնացրել։ Թեկուզ ամենակարևոր հարցը որ ասացինք փրկությունը, չէ՞։ Ինչ ասում Տերը։ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ամեն հավատացող չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ուշադրություն դարձնում եք, ամեն հավատացող։ Այդտեղ ոչ կին, ոչ տղամարդ տարբերությունն է դրած, որ կնոջ համար ուրիշ լիներ, տղամարդու ուրիշ։ Թեպետ հիմա եկեղեցիներում դրեր սարքել են։ Ասում են կինը պետք է որդեծնությամբ փրկվի։ Որդի չունեցավ, զավակ չունեցավ, չի փրկվի, սենց ասած դեմ բանելով, սենց են ասում։ Բայց այդտեղ ասում է ամեն մարդ, թե կին, թե տղամարդ։ Ուրիշ տեղ ասում է թե ազատ, թե ծառա։ Այն ժամանակ կային նաև ստրուկներ, կային ոչ ստրուկներ, ստրուկները ամենաանարգվածը եւ ամենա իրավունքներից զրկված մարդիկ էին, իսկ ազատները իրավունքների մեջ եւ բարձր։ Բայց մեկը ասում է ոչ ազատ, ոչ ծառա, չկա տես բան։ Նրանց տարբերությունը չկա։ Եվ ինչ ասում, նաև շատ ուրիշ բաներ է խոսում, ոչ հույն, ոչ հրյա, այսինքն ոչ հրյա, ոչ էլ անգամ հեթանոս, կապ չունի, մարդ կոչվածն է։ Մարդու հարցն է այստեղ։ Եվ Տիրոջ մոտ մարդ արժեքը շատ բարձր է։ Շատ բարձր է։ Մի մտածեք դա շռայլություն էր, կամ էլ թե չէ պատահականություն էր, որ Աստված իր ամենաթանկագինը, իր որդուն, իր ջիգարը տվեց աշխարհի համար, մեր համար, ամեն մեկիս համար։ Ու այդ ձև տվեց, որ նա մեռնի մեր մեղքերի փոխարեն, մեր պատիժը քաշի, մեր փոխարեն կանգնի պատասխան տա։ Ինչի համար։ Արժեքը մարդու այդպիսի մեծ էր, դրա համար այդ մեծ արժեքը վճարվեց, գինը վճարվեց։ Եվ երբ որ մարդը, ասենք, Տիրոջ առաջին օրինակ աչառությունով է վարվում, ոնց որ ասեցի, ինչ որ պատճառով խտրականությամբ, ջոկողությամբ վերաբերմունք է ցույց տալիս։ Ինքը անարգում է հենց Տիրոջ արժեքը, որ Տերը տվեց մարդուն։ Սրանով իր համար արևի ավելի կարևոր է դառնում իր արժեքավորումը, իր սկզբունքը, թե ինչ սկզբունքով է գնահատում մարդուն, քանց թե Աստծո սկզբունքը։ Սրանով մարդը ինքը իրեն, ասենց ասած, իմաստունի տեղ է դնում եւ ճիշտի տեղ եւ Աստծուն է սխալ հանում։ Հավատացեք, այդպես է։ Եթե Աստված ինքն է ստեղծել մեզ, մեր արարիչն է, մեր Տերն է, եւ այսպես բարձր է գնահատում ամեն մարդու, անկախ նորից եմ ասում, ամեն ինչից։ Մենք եւ ինքը գիտի մեր արժեքը իրական, մենք չարություն կարած կլնենք, որ այդ ամեն ինչը ասենց ասած մի կողմ դնելով բանանը, մեր արժեքային համակարգը դնենք։ Այս մարդը սենց է պիտի պատիվ տամ, այն մարդը նենց է պատիվ չեմ տա։ Ես նոր մի քիչ առաջ ասեցի, սիրիր քո տերասուն քո անձի պես պատվիրանը երբեք մարդը չի կարա կատարի, եթե իր մեջ խտրություն կա, աչառություն կա։ Սիրելու համար, որ քո անձի պես, քո ինչպես քեզ կսիրես, պետք է դիմացին տել համարես քո, ասենք ասած, քո անձին հավասար, որ քո անձի նկատմամբ վերաբերմունքը ինչ որ կանեիր քեզ, դու դիմացինն էլ անեիր, համայլով որ այո արժան է, ասենց ասեմ։
Անգամ տեղ կա, հիշում եք Սուրբ գրքում, Փիլիպեցիս թղթում ես քիշեցնեմ, մենակ չի ասում Տերը քո անձի պես համարի, ասում մեկդ մյուսին ավելի ինչ բարձր դասեք։ Կարդամ ձեզ համար այդ համարը, Փիլիպեցիս 2-րդ գլուխ 3-ից 3 եւ 4 համարները։ Ասում է ոչ մի բան չլինի գրգռումով, ոչ էլ սնապարտությունով, այլ խոնարհությունով, թող մեկը մյուսին իր անձից ավելի լավ համարե։ Մենակ ձեր անձերի բանին մտիկ չտակ, այլ ամեն մեկը իր ընկերի բանինն էլ։ Ձեր ամեն մեկը թող այն մտածեր, որ էր Քրիստոս Հիսուսումը, որ Աստծո կերպարանքում լինելով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինելը, այլ իր անձը ունայնացրեց եւ ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով եւ կերպարանքով մարդի պես գտնվելով իրեն խոնարհեցրեց եւ այդպես շարունակ։ Այսինքն ուշադրություն դասում եք, բանը սա էր, պահանջը Աստծո սա էր, ոչինչ, կներեք, շոքա կրտնում ենք, ոչինչ ձեր մեջ չլինի համեմատվելով, հանկարծ ձեզ ավելի բարձր չդնեք մյուսից, մենք եւ օրինակաբերում Քրիստոսին, Քրիստոսը Աստված է, նա մարմին հեկավ, մարմին ստացավ, այդ մարմնի մեջ մնալով որպես նորից Աստված, բայց ինչ արեց, իդ մեծություն, փառքը, ինքը չդրեց, որպես իր համար մի բան ասեր, կներեք, նրանք ես բարձր եմ, մյուսները ցածր են, ես խի պիտի իրանց համար ես անպատվությունն անարգանքը խաչի քաշեմ, ինչ ասեմ, ունայնացավ, ցածրացավ, խոնարհվեց եւ խաչի անարգ մահով մեր համար մեռավ։ Այո, Տերը օրհնի մեզ։ Այս դեպքում մարդը կարա մարդուն սիրի։ Մարդու համար, որտեվ սերը ծառայություն է պահանջում։ Չկա այնտեղ սեր, որտեղ չկա սիրո գործ, այդպես բան չկա։ Տերոջ խոսքը ասում է՝ մի բան արեք, չէ, սիրեք բառերով, խոսքերով, այլ ինչով, գործով եւ ճշմարտությունով։ Եթե դու պիտի սիրո գործ անես մեկի համար, նեղնա օգնես, իր տեղը կանգնես, իր դժվարությունը քաշես, քեզանից զրկես, իրան տաս, իրան անես, հետի անպայման բնականա սիրելուց պիտի լինի մեկ, երկրորդն էլ, ինչպես այստեղ ասեցինք, անպայման մարդը պիտի դիմացինին արժան տեսնի, բարձր գնահատի, թե չի անի։ Եվ հաճախ ասենք օրինակ նախորդ իշխանությունների ժամանակ լսում էր ժողովուրդը օրինակ բողոքում էր նախորդ իշխանությունից, ասում էր իրոք անխղճաբար են վարվում էլի ժողովրդի հետ ժողովրդի վիճակը ոչ տեսնում են, ոչ հասկանում են, ոչ մի բան են ձեռնարկում, մենակ իրանց թալանի ու իրանց սենց հաճույքների հետևից են ընկած, մտածում ես լավ էս մարդիկ խեն սենց էլի, իրանց ժողովուրդն է, բայց հասկանում ես ժողովուրդ ջան, իրականության մեջ իրանք այդ ժողովրդին սենց ասեմ չէին կարող ծառայել եւ նրանց համար բարիք անել, որտեվ ժողովուրդը իրանց համար շատ նսեմ, ցածր, անարգ, անպատիվ եւ դա անգամ զրույցներ եմ լսել, որ իրանք այդ բարձր պաշտոնի դիրքերում մարդիկ, որ խոսում են ժողովրդի մասին, ժողովուրդ անունի փոխարեն մի հատ անարգ անուն են այդտեղ դնում։ Անպատիվ ու անարգ է իրանց համար։ Եթե անպատիվ ու անարգը ո՞ւս կարող է իրանք այդ ժողովրդի համար խղճան, վիճակի մեջ մտնեն, գործ անեն, չէին անի, բնական է։ Դրա եմ ասում, եթե միտեղ կա աչառություն, եթե միտեղ կա իրանց բարձրացնելը, մարդը արդեն ամենակարևոր պատվիրանը, որ Տիրոջից տված է, սիրիր քո Տեր Աստծուն, սիրիր քո ընկերոջը քո անձի պես, այս պատվիրանը չի կարա կատարի։ Անհնարին է կատարի։ Եվ այսպիսի մարդը իրականության մեջ ձևական է, նա ապաշխարություն չի ունենա։ Ուրեմն Տերը օրհնի մեզ, իմ խոսքից նպատակը էս է, որ մենք մի հատ մեր անձերը սրտերը քննենք, եթե մենք ուզում ենք ապաշխարենք, ուրեմն տեսնենք, արդյոք մեր մեջ կա ջոկողության պատճառներ, աչառության պատճառներ, որ մարդկանց տարբերակում ենք եւ տարբեր ջոբանում, այսպես ասած, պատվի ու մոտեցման ենք արժանանում։ Ոմանց բարձրացնում ենք, ոմանց անարգում ենք։ Ուրեմն եթե կա, լավ իմանանք, սա արգելք է, որ դու ապաշխարես ով մարդ։ Պիտի բժշկվես, պիտի, ասենց ասած, թողնես, Աստծո կամքն է,
Պիտի քո արժեքային համակարգը, որ մարդ ես արժեքավորում, մի կողմ դնես, որովհետև դու մարդու արժեքը չգիտես, դրա համար էլ այդպես սխալված ես, ով մարդ։ Դու պիտի Աստծո արժեքային համակարգը վերցնես։ Եթե ուզում ես ճիշտ գնահատես մարդուն, ով է մարդը։ Հարցը էս չի, գիտեք որն է, մեկը կասի, բայց չարություն են անում, էս են անում, են անում, բայց անկախ ամենից Աստված չարություն անող մեղավոր մարդուն, որ ամեն մեկս ենք եղել։ Ինչ արել, այդ վիճակի մեջ էլ սիրել է, ու այդ ժամանակ, երբ որ դեռ մենք մեղավոր ենք այդ վիճակում, մենք ինչ արեց, Քրիստոսին տվեց մեր համար։ Դա կապ չունի, դա արդարացում չի։ Ուրեմն Տերը օրհնի մեզ եւ մեզ շնորհք տա, որպեսզի մենք իրոք ազատվենք այս դժվախնդրից, որովհետև սա կորուստանող է։ Մեկը բնական է, եթե Աստծո կարևոր պատվիրանը չի կարողանալու կատարի, նա չի կարող նաև ինչ անի փրկվի։ Նաև ինչպես ասեցինք, սա այսպես վարվողը անարգում է Աստծուն, Քրիստոսին։ Հետո գիտեք ոնց է, եթե ես որևէ պատճառով ուրիշից բարձր եմ տեսնում ինձ, ես այդ պատճառով էլ նաև առավելություն եմ ինձ տեսնում Աստծո հետ վարվելու մեջ։ Օրինակ, եթե ես մտածում եմ, դե ես, ինչ ասեմ, ասենք, այն ազգից եմ, որ 1700 տարվա քրիստոնեական պատմություն ունի։ Բնական է Աստծո հետ վարվելու հարցում տեսել եմ էլ մարդկանց, բա ոնց հայերը որտեղ էլ լնեն, ինչ էլ լինի, ընդունվելու են Աստծուց։ Խի, որտև այսքան տարվա պատմություն ունենք, այսինքն արդեն իրան բարձրացրել է մնացածներից այդ պատճառով։ Արդեն Աստծո հետ մոտ ընդունվելը, նրա աղոթքը լսվելը, Աստծուց օրհնվելը կապվում է ոչ թե Հիսուս Քրիստոսի արժեքների հետ, Հիսուս Քրիստոսի արժանիքների հետ, որ նրա արժանիքներով պիտի ընդունվի Աստծո մոտ, չէ, արդեն իր այդ պատկանելության հետ է կապվում։ Եվ սա բնական է, ինչ անում, չարիք է իր համար, ինքը չի ընդունվի եւ չի լսվի, եթե պատճառը ինքը չի տեսնում, արժեքը չի տեսնում Քրիստոսը։ Միշտ հիշենք, ինչքան էլ լավը լինենք, ինչքան էլ լավ գործեր արած լինենք, ինչքան էլ հոգևոր թեկուզ կյանքում հաջողությունների հասած լինենք, ամեն ժամանակ մենք Աստծո մոտ, երբ որ կանգնում ենք եւ Աստված մեզ լսում է, ընդունում է եւ օրհնում է, պատճառը Քրիստոսն է։ Հիսուսի արժեքով, արժանիքով, քանի որ Քրիստոսին ընդունել ես, դրա համար էլ Հայրը քեզ պիտի օրհնի։ Դրա համար էլ Հայրը քեզ պիտի լսի։ Ոչ թե քանի որ ես ազգից եմ, ես հարստություն ունեմ, ես դիրք ունեմ, ես պաշտոն ունեմ, թեկուզ եկեղեցում ես ծառայություն ունեմ, չէ, դրա համար չի, ժողովուրդ ջան։ Հենց այդտենց եղանք մենք կտրվելու ենք օրհնությունից եւ Աստված մեզ չի օրհնելու եւ ապացուցել է, որ դու սրանով անարգում ես Քրիստոսին, որտեվ Քրիստոսի պատճառով եմ, որ ես քեզ լսում եմ, ընդունում եմ եւ օրհնում եմ, այսպես է։ Միշտ ամեն ժամանակ։ Ուրեմն Տերը օրհնի մեզ, որ մենք նորից եմ ասում, եթե մեր կյանքում կա այսպիսի խնդիր, հարց, բժշկված լինենք։ Տերը օրհնի։ Կուզեմ, որպեսզի մենք սրա համար հենց հոգս անենք Աստծո առաջին եւ աղոթք անենք։ Մենք խնդրենք Տիրոջը, որ Տեր, եթե բանը արդեն հայտնի եղավի մեզ, ապաշխարության աղոթք բերենք, ներողություն, զղջում բերենք, խնդրենք Տերը օգնի բժշկվենք։ Իսկ եթե շատ բաներ կա մեզանից թաքուն անհայտ, ծածուկ, նուրբ ձևով արտահայտում, օգնի Տերը, որ մենք հասկանանք։ Աղոթք անենք։